Ուղիղ եթերը շարունակում է ազատության լուրերի թողարկումը։ Մինչ Արցախյան երկրորդ պատերազմի հետևանքով գերեվարված զինվորների հարազատները ստրտատրոպ սպասում են հերթական խմբի վերադարձին, ինչը խոստացել էին պաշտոնյաները։ Մտահոգիչ հայտարարությամբ է հանդես եկել Ադրբեջանի նախագահը, ասելով. Նրանք ռազմագերիներ չեն, ձերբակալված են, ավելին որակել է հայ զինվորներին որպես ահաբեկիչներ։ Այդ դեպքում ուր մնաց բոլորը բոլորի դիմաց սկզբունքը, ինչի մասին խոսում էին բարձր ամբիոններից։ Հայկական կողմից դեռ միայն արձագանքել են մարդու իրավունքների պաշտպանը, նաև գերիների խնդրով զբաղվող փաստաբանները, իսկ կառավարությունում լուրը են։ Ըստ էության հայտարարությունը անորոշություն ունի եւ կարծում եմ դա միտումնավոր է։ Դրանով տեղ են թողնում, որպիսի շրջանակը լայնացնեն եւ նաեւ մինչեւ պատերազմի ավարտը գերեվարման մեջ հայտնված անձանց արեստականորեն մեղադրեն որոշակի հանցագործությունների կատարման մեջ։ Դրա նախադեպերը կան, կա դեպք, երբ որ անձին մեղադրում են առաջին պատերազմի ընթացքում իբր ադրբեջանական գերիներին խոշտանգելու մեջ, եւ նաեւ հայտարարությունից հետո այդ խմբին փորձում են ներկայացնել որպես դիվերսանտներ, ահաբեկիչներ, որոնք փորձել են ներթափանցել եւ ինչ որ գործողություններ կատարել ադրբեջանական տարածքում։ Դրա միտումը ահաբեկելն է եւ նման ռազմագերու գերուկարգավիճակի ձրկելով արեստական վերադարձի գործընթացը ձգձգել է, որտեւ եթե դիտարկում են որպես հանցագործներ, հասկանալի է, որ պետք է դատավարություններ ընթանան, այս ընթացքում մարդիկ կկալանավորվեն, կտարվեն դատարանի առջև, դատավճիռներ կկայացեն, որը բավականին ժամանակատար պրոցես է, եւ այս ողջ ժամանակահատվածում անհարգի կձգձգեն վերադարձը։ Իհարկե պաշտպանության միջոցներ կան, այս խնդիրը իրավական է եւ անգամ կարող է բարձրաձայնվել մարդու իրավունքների եվրոպական դատարանում, ուղղակի դա եւս ժամանակը պահանջի, չնշանակում է, որ հայ ռազմագերիները ավելի տևական ժամանակ ստիպված կլինեն մնալ Ադրբեջանի հսկողության ներքո։ Ամանորի տոներին աճել է Լաչինի միջանցքով ավտոտրանսպորտի երթևեկության ինտենսիվությունը։ Ռուսաստանի պաշտպանության նախարարության հաղորդագրության համաձայն նոր տարում փախստականներն անձնական ավտոմեքենաներով ակտիվորեն Երևանից վերադառնում են Ղարաբաղում հարազատ տներ։ Ստեփանակերտի մերձակա շրջաններում քաղաքացիական ենթակառուցվածքների, մի շարք օբյեկտների էլեկտրամատակարարման եւ ջրամատակարարման վերականգնումից հետո տեղացիները գերադասել են դիմավորել նոր տարին հարազատ բնակավայրերում։ Ռուսական կողմը հաղորդում է, որ ռուսական խաղապահ զորախմբի զինծառայողները ապահովում են քաղաքացիների վերադարձի անվտանգությունը, մարդասիրական օգնություն են ցուցաբերում։ Վերջիններիս ուղեկցությամբ արդեն Արցախը վերադարձել ընդհանուր թվով 47,000-ից ավելի փախստական, նշված է հաղորդագրությունում, իսկ Արցախ վերադարձածների ընդհանուր թիվը, հիշեցնենք, եթե կրկնակի ավելի էր։ Արցախյան պատերազմում գրած ծանր պարտություն, տարածքային զգալի կորուստներ, հազարավոր մահեր, վիրավորներ, հարյուրավոր անհետ կորածներ, գերիներ։ Նոյեմբերի 9-ից հետո, երբ կնքվեց Երակոմ ցավոտ փաստաթուղթը, հակաիշխանական տրամադրությունները ավելի սրվեցին։ Ներքաղաքական եւ ներհասարակական ճգնաժամի մասին Ազատությունը տեսաֆիլմ է պատրաստել, որն առաջարկում ենք դիտել այսօր ժամը 17:00-ին։ Եթե 2020 թվականը սկսվեց կորոնավիրուսային աղետով, տարվա ընթացքում խլելով ավելի քան 3000 մարդու կյանք, ապա դրամատիկ այս տարին Հայաստանի համար էլ ավելի ողբերգական ավարտ ունեցավ։ Արցախյան պատերազմում գրած ծանր պարտությունը, տարածքային զգալի կորուստները, հազարավոր մահերը, պատերազմի ընթացքում ու պատերազմից հետո զինծառայողների գերեվարումն ու դրանց վերաբերյալ տարածվող ադրբեջանական տեսանյութերը
հարյուրավոր անհետ կորածների չպարզված ճակատագրերն ու խորհրդային Հայաստանի քարտեզներով իրականացվող սահմանազատումները հանգեցրեցին ներքաղաքական ու նաև ներհասարակական ճգնաժամի։ Հաղթելու ենք պաշտոնական լոզունգի ներքո ընթացող 44-օրյա պատերազմը հանրության համար խիստ ցավոտ և անակնկալ ավարտ ունեցավ։ Հակառակ մատուցվող լավատեսական ու հաղթական նորություններին հազարավոր զոհեր ու զգալի տարածքային կորուստներ տալուց հետո Հայաստանի վարչապետը նոյեմբերի 9-ի գիշերը Facebook-յան էջում գրեց. Ռուսաստանի և Ադրբեջանի նախագահների հետ Ղարաբաղյան պատերազմը դադարեցնելու մասին հայտարարություն է ստորագրել։ Պարտավորվելով Ադրբեջանին վերադարձնել նաև հայկական զինված ուժերի վերահսկողության տակ գտնվող 7 շրջաններից 3-ը՝ Աղդամը, Լաչինն ու Քելբաջարը։ Մյուս 4 Ադրբեջանն արդեն գրավել էր պատերազմի ընթացքում։ Տարածքային կորուստները, անառիկ համարվող Շուշիի անկումը և հազարավոր զոհերի առկայությունը Փաշինյանի անհապաղ հրաժարականի պահանջի հիմք դարձան, անմիջապես վերածվելով ներքաղաքական սուր պայքարի։ Մոտ 2 տասնյակ քաղաքական ուժեր, այդ թվում խորհրդարանի ամենամեծ ընդդիմադիր Բարգավաճ Հայաստանը, ազգային անվտանգության ծառայության նախկին տնօրեն Արթուր Վանեցյանի հայրենիքը, հայ հեղափոխական դաշնակցությունը, Սերժ Սարգսյանի ղեկավարած հանրապետականը բարձրացրեցին Փաշինյանի հրաժարականի և ժամանակավոր կառավարություն ձևավորելու պահանջը։ Ընդդիմության պնդմամբ միտումնավոր, թե պարզապես անխոհեմ քայլերի պատճառով Հայաստանին պարտության տարած և կապիտուլյացիոն հայտարարություն ստորագրած Փաշինյանը պետք է հեռանա։ Սա կարճ անոնս էր, ֆիլմն ամբողջությամբ առաջարկում եմ դիտել ռոպեներ անց ժամը 17:00-ին Ազատության եթերով։ Վերջին օրերին կորոնավիրուսի տարածման տեմպը Հայաստանում կայունացել է, այդուհանդերձ չնայած վարակի տարածման նվազման միտմանը, մասնագետներն արդեն խոսում են ակնկալվող երրորդ ալիքի մասին։ Թեև Հայաստանում համաճարակային իրավիճակի կայունացում է դիտվում, սակայն առաջիկայում ամանորից հետո առողջապահության նախարարության հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի փոխտնօրեն Գայանե Սահակյանը չի բացառում իրավիճակի որոշակի սրացումը։ Միանշանակ կանխատեսում ենք, որ դարձյալ ամանորյա տոներից հետո առնվազն 2 գաղտնի շրջանի տևողությամբ մենք ունենանք որոշակի աշխուժացում։ Իդեպ սա ամբողջ աշխարհում են կանխատեսում, ոչ միայն Հայաստանի Հանրապետությանն է բնորոշ, այլ նաև ամբողջ աշխարհին, գուցե և այս տոները հաշվի առնելով։ Այդ իսկ նպատակով մենք դարձյալ մեր այսպես հույսը դնում ենք մեր բնակչության վրա, որպիսի զգոն լինեն և խուսափեն մարդաշատ վայրեր հաճախելուց, ընտանեկան միջոցառումներ, տներ հյուր գնալուց և հյուրեր ընդունելուց, այսպիսի շփումները, իհարկե մեծ թվով շփումները նորից կնպաստեն, որ իրավիճակը դարձյալ փոքր նորից սրացումներ ունենանք։ Հայաստանում անցած 1 օրում կորոնավիրուսի նոր դեպքերի թիվն ավելացել է 60-ով։ Առողջացել է 285 անձ։ Արձանագրվել է մահվան 8 դեպք կորոնավիրուսով վարակված, ևս 2 անձ էլ մահացել է այլ պատճառներով։ Ընդհանուր առմամբ Հայաստանում կորոնավիրուսից մահացել է 2836 մարդ, իսկ COVID-ով վարակված, բայց այլ պատճառներով մահացածների թիվը 687 է։ Վերջին 1 օրում կատարվել է 540 թեստավորում։ Այսքան քիչ թեստավորման պատճառը մինչև հունվարի 8-ը որոշ մասնավոր լաբորատորիաների փակ լինելն է, իսկ Երևանի քաղաքապետարանի ենթակայության ամբուլատոր պոլիկլինիկական բուժհաստատություններում մինչև հունվարի 7-ը նմուշարման գործընթացն իրականացվելու է 2 ժամ, առավոտյան 10-ից 12-ը։ Համաճարակի պատճառով աշխարհում 2021 թվականը դիմավորել են լրջագույն սահմանափակումների պայմաններում։ Հռոմի Սուրբ Պետրոսի հրապարակը գրեթե դատարկ է եղել, Վատիկանի առաջնորդը տոնական ծես չի մատուցել, Սիդնեյում տոնական միջոցառումներին հետևել են հեռուստացույցի էկրաններից, ավանդական 20 րոպե տևողության հրավառությունը տվել է 8 րոպե։ Մի շարք քաղաքներում, Լոնդոնում, Փարիզում առհասարակ չեղարկել են հրավառությունը։
ու այս ամենն արվում է մի նպատակով՝ գոնե նոր տարում նվազեցնել COVID-19-ի տարածում աշխարհով, վարակ, որ մոտ 2 միլիոն մարդու մահվան պատճառ դարձավ ամբողջ աշխարհում։ Տարի, որ փոխեց ամեն ինչ, կենցաղից մինչև համաշխարհային տնտեսություն, մի քանի շաբաթում բնականոն դարձնելով այն, ինչ դեռ 3 անհնար էր թվում։ 2020-ը շատերի համար կմնա որպես անտեսանելի աղետի, խստագույն սահմանափակումների, մարդկային կորուստների եւ գործազրկության տարի։ Տարեսկզբին չինական Վուհանի շուկայում ենթադրաբար չղջիկից մարդում փոխանցված վիրուսն ապացուցեց տեխնոլոգիական նվաճումների հասած մարդկությունը դեռևս շատ բան չգիտի իր սեփական առողջության, բնության ու դրա հետ իր հարաբերությունների մասին։ Գարնանը, երբ անտեսանելի վիրուսը կատվածահար արեց կյանքը գրեթե ողջ աշխարհում, Հռոմի կաթոլիկ եկեղեցու առաջնորդը իր հավատացյալ հոտ դիմեց մի աղոթքով, որ տարվա ընթացքում շատերն էին հիշում ու մեջ բերում։ Մենք առաջ էինք շարժվում գլխապտույտ արագությամբ, վստահ, որ ուժեղ ենք և կարող ենք անել, ինչ կամենանք։ Ձգտելով անձնական բարեկեցության, մենք թույլ էինք տալիս մեզ տարվել նյութականով և վազում էինք շահի ետևից։ Մեզ չէին կանգնեցնում մեր շուրջ մոլեգնող պատերազմներն ու անարդարությունը, և ոչ էլ աղքատների և օգնություն աղերսող բնության ձայն էինք լսում։ Մենք շարունակում էինք մեր ընթացքը, չնայելով ոչ մի բանի, վստահ, որ կարող ենք առողջ մնալ հիվանդ աշխարհում։ Անտեսանելի ու դեռևս առեղծվածային վիրուսը մեկ տարում խլեց ավելի քան 1,700,000 մարդու կյանք, վարակվեցին 80 միլիոնից ավելին, վարակվածներից յուրաքանչյուր 1/4-ը, մոտ 20 միլիոնը այս պահին դեռ պայքարում է հիվանդության դեմ, 100,000 մարդ գտնվում է ծայրահեղ ծանր վիճակում։ Եվ եթե տարեսկզբին դեռ որոշ պետություններ կարող էին պարզենալ իրենց առողջապահական համակարգերով ու նորագույն տեխնոլոգիաներով, ապա համավարակից հետո ակնհայտ դարձավ, անկախ բյուջեի չափից ու հնարավորություններից, հարուստ թե աղքատ, բոլորն են նույն նավակում և նույնքան անպաշտպան։ Համավարակի առաջին շաբաթներին աշխարհի ամենահզոր երկրում, Միացյալ Նահանգներում անգամ բուժաշխատողները ցույցի էին դուրս գալիս, քանի որ պարզագույն պաշտպանական միջոցներ չունեին։ Այս դիմակները, որպես կանոն, պետք է փոխվեն ամեն մի հիվանդի հետ շփումից հետո։ Հիմա, սակայն, մեզ հատկացնում են մեկ դիմակ ողջ օրվա համար։ Մենք ինքներս ենք վարակվում ու հիվանդանում, և այս պայմաններում արդեն կարևոր չէ, որքան շատ կլինեն օդափոխության սարքերը։ Եթե մենք բուժաշխատողները սմահանանք կամ հիվանդանանք, որևէ մեկը չի լինի, որ դրանք աշխատացնի և հոգտանի հիվանդների մասին։ Վիրուսի դեմ շուրջ 1 տարի շարունակված պայքարից հետո մասնագետներին այդպես էլ չհաջողվեց պարզել, ինչու է նոր վարակը միևնույն տարիքի, միևնույն սեռի, նույն առողջական խնդիրներն ունեցող երկու հիվանդներից մեկի մոտան նկատ անցնում, մյուսին ստիպում ամիսներ անցկացնել վերակենդանացման բաժանմունքում։ Դեռևս հստակ չէ նաև վարակը հաղթահարելուց հետո որքան երկար են մնում հակամարմինները օրգանիզմում և որն է բուժման ու կանխարգելման լավագույն տարբերակը։ Առայժմ ուժի մեջ է պաշտպանության 3 միջոց՝ սոցիալական հեռավորություն, դիմակ ու ձեռքերի ախտահանում, նոր կանոններ, որոնք դարձան նոր նորմա ողջ աշխարհում։ Gel hydroalcoolique, les masques pour tout le monde, aussi bien au service. Ըստ նոր կանոնի, ռեստորանի դռան մոտ պետք է ալկոգել դնենք, աշխատողները, այդ թվում մատուցողներն ու խոհարարները պետք է աշխատանքի ընթացքում մշտապես դիմակ կրեն, այցելուներին ներս թողնելուց առաջ էլ պետք է յուրաքանչյուրի ջերմությունը ստուգենք և գրանցենք նրանց հեռախոսահամարները։ Ամիսներ շարունակ աշխարհի անգամ ամենաաշխույժ քաղաքները, Նյու Յորքից մինչև Փարիզ, պարուրվել էին անսովոր լռության ու մենության մեջ։ Վիրուսի տարածումը կանխելու համար միլիոնավոր մարդիկ ստիպված էին տանից դուրս գալ միայն ծայրահեղ անհրաժեշտության դեպքերում։ Ճամփորդելը, հատկապես երկրից դուրս գալն, անհնար էր շատերի համար, սահմանները փակ են, չվերթները չեղարկված։ Այնինչ սովորական էր մինչ համաճարակը, 2020-ին դարձավ երազանք։ Իսկ այն, ինչ դարձավ սովորական, մինչ այդ նկարագրվել էր գիտաֆանտաստիկ ֆիլմերում միայն։
En el 2020 las situaciones cambiaron segundo a segundo. 2020-ին ամեն բան փոխվում էր անընդհատ։ Մեկ օրում դոլարը բարձրանում էր, նույն օրում արժե զրկվում։ Մարդիկ վարակվում էին, մահանում, աշխատանք կորցնում։ Ամեն ինչ փոխվում էր վարկյանական արագությամբ։ Անկարելի էր անգամ փողոց դուրս գալ, սրճել քո սիրած սրճարանում կամ գրկախառնվել ընկերների հետ։ Համաճարակի մեկնարկից հետո մինչ օրս չեմ կարողացել նույնիսկ հորս հետ մեկ սեղանի շուրջ նստել։ Que no puedo sentarme con mi padre en una mesa. Տարին դեռ նոր էր սկսվել, երբ համաշխարհային բանկն ու աջույթի միջազգային հիմնադրամը հայտարարեցին, երկրագնդին սպասվում է տնտեսական ամենամեծ անկումը երկրորդ համաշխարհային պատերազմից ի վեր։ Ամիսներ անց այդ կանխատեսումները իրականություն դարձան։ Աշխարհի նույնիսկ ամենազարգացած երկրներում տնտեսությունը կրճատվեց, բազմապատկելով գործազուրկների ու աղքատների թիվը։ Վարակից ամենաշատը տուժած Միացյալ Նահանգներում։ Այս պահին ավելի քան 10 միլիոն մարդ աշխատանք է փնտրում, ցուցանիշ, որ երկրում չեր գրանցվել 10 միակներ շարունակ։ Rice, oil, բրինձ, մի քիչ ձետ ու պահածո։ Կարիքավորների համար նախատեսված օգնության այս փաթեթի համար Նյու Յորքում ամեն օր երկար հերթեր էին գոյանում։ My life personally was super busy. Ինձ համար շատ զբաղված էր այս տարին։ Ոչ մի րոպե ազատ չեմ եղել։ Մոտավորապես 1 400 000 փաունդ սնունդ ենք բաժանել եւ օգնել ենք հազարավոր եւ հազարավոր ընտանիքների։ So far this year. Առանց այդ էլ կարիքավոր երկրներում միջդեռ հազարավորները չգիտեին ումից օգնություն սպասել։ Ծանր, շատ ծանր տարի է, խոստովանում է սիրիացի Աբու Ջորջը, ով տարիներ շարունակ ներքաղաքական պատերազմի օրերին փորձում էր բաց պահել Դամասկոսում գտնվող իր գինետունը։ Հիմա ռազմական գործողությունները գրեթե դադարել են։ Համաճարակը, սակայն, հոծ է ցնդեցրել լավ կյանքի վերադառնալու բոլոր հույսերը։ Հաճախորդներ ունեի, որոնք սովորաբար գալիս նստում էին մեկ բաժակ գինու կամ գարեջրի շուրջ, որպեսզի թոթափեն հոգսերն ու լավ ժամանակ անցկացնեն։ 2020-ին անկախ նրանից ինչ կխմես եւ ինչքան, միևնույնն է, թուլանալ չի ստացվում։ Ամենաթունդ խմիչքն անգամ չի օգնում, որ հոգսերդ մոռանաս։ Բազմաթիվ դժվարությունների ու դառնությունների հետ 2020-ը նաև ապացուցեց ելք կա ցանկացած իրավիճակում։ 100 հազարավոր մարդիկ աշխատանքի անցան տանից, դասերը դարձան հեռավար, թանգարաններն ու թատրոնները սկսեցին ցուցադրությունները առցանց ներկայացնել, բեմից զրկված աստղերը պատշգամբ դուրս եկան։ Вы ему скажите, что мы все гуманитарии. Мы вынесли сразу несколько уроков. Первое, то, что нужно быть готовым к разным неожиданностям. Մենք միանգամից մի քանի բան սովորեցինք. Նախ, որ պետք է պատրաստ լինենք անակնկալների. Երկրորդ, անհրաժեշտ է կատարելագործել համակարգչային գիտելիքները. Պարզվեց նաև, որ մենք կարող ենք կրթությունը հերավար կազմակերպել։ Եվ հասկացանք նաև, որ որևէ բան չի կարող փոխարինել ուսանողների հետ կենթանի շփմանը համալսարանական պատերի ներքո։ Всё же не заменит живого общения со студентами в стенах университета. Don't get stuck in what you've always done and what's always worked because this year what you've always done Այս համավարակը ցույց տվեց, որ այն ինչին ընտելացել էինք, մի օր կարող է եւ չաշխատել։ Ուրեմն պիտի մի նոր բան գտնենք, մի նոր զբաղմունք, որ մեզ դուր կգա։ Valoren ese contacto humano. Մենք հասկացանք, որ պետք է գնահատել մարդկային շփումը։ Իրապես հասկացանք, որքան կարևոր է դա։ Ընդամենը մի գրկախառնություն իրականում այնքան ցավ կարող է բժշկել։ Uno se cuida solo. Այս համաճարակը ցույց տվեց, որ մենք չենք կարողանել միայն այն, ինչ մեզ է դուր գալիս, մենք պետք է մյուսների մասին մտածենք։ Se cuida el otro. Այս համավարակը, որ պատուհասեց մեզ 2020-ին, նաև բնության ոչնչացման արդյունքն էր։ Ժամանակն է կոնկրետ քայլեր ձեռնարկել։ Մունդը տանեք դիժոյմ դոտ, կարդուր կովա պրտրեագուվար։
Moi, ce que j'attends 2021, c'est de pouvoir m'épanouir encore plus, enfin me Ակնկալում եմ, որ 2021-ը միավորման տարի կդառնա մեր հարազատների, մեր ընկերների, մեր մերձավորների հետ, որոնց չենք տեսել արդեն քանի ամիս։ Ես օթաչու եմ եւ պիտի խոստովանեմ, շատ եմ կարոտել ուղևորներիս։ Des retrouvailles, beaucoup de retrouvailles, c'est ce que j'aimerais avec mes passagers aussi. Ամիսներ շարունակված սահմանափակումներից, անորոշությունից ու պայքարից հետո տարեվերջին թունելի ծայրում լույս երևաց։ Տեղագործական միանգամից մի քանի ընկերություններ հայտարարեցին, թե ստեղծել են պատվաստանյութ, որը ավելի քան 90%-ով կանխում է նոր վարակի տարածումը։ Միացյալ Նահանգներում, Կանադայում, Մեծ Բրիտանիայում ու 10-ակ այլ երկրներում պատվաստման գործընթացն արդեն սկսել է։ Առաջին փուլում սրսկումը ստանում են տարեցները, առողջական խնդիրներ ունեցողներն ու բուժաշխատողները։ Ըստ կանխատեսումների 2021-ի երկրորդ կեսին մարդկությունն ամենայն հավանականությամբ կկարողանա վերադառնալ բնական օնկյանքի։ Իդեպ, առողջապահության համաշխարհային կազմակերպությունը 2021-ը հրճակել է բուժաշխատողի տարի։ Երախտագիտություն բժիշկների, բուժքույրերի, որոնք ամիսներ առաջ դեռ որևէ բան չգիտեին նոր կորոնավիրուսի մասին, չունեին անգամ հատուկ դեղամիջոցներ, բայց անում էին հնարավորն ու անհնարը մարդկանց կրկելու համար։ Շատերը հերթապահում էին ամիսներով, սեփական կյանքը վտանգելով։ Միջազգային կազմակերպությունների հաշվարկով անցած 1 տարում այդ պայքարում վիրուսի զոհ է դարձել ավելի քան 7000 բուժաշխատող։ Համաճարակի պատճառով լրության մեջ ընկղմած քաղաքներում շատ հաճախ երեկոյան ժամերին միայն այս ծափերն էին լսվում։ Շարքային մարդիկ էին, առանց կառավարությունների որոշման ու հրահանգի, փողոց ու պատշգամ դուրս գալիս իրենց շնորհակալությունը հայտնելու բուժաշխատողներին, որ հիվանդանոցի փակ դռներից ու պատերից այն կողմ հիվանդների հետ մնացել էին վիրուսի հետ մենակ։ Այժմ համար այսքանն էինք նախատեսել, մեր հաջորդ թողարկումն արդեն ժամը 18-ին, իսկ ժամը 17-ին առաջարկում եմ դիտել Ազատության պատրաստած տեսանյութը, երկրում ստեղծված ներքաղաքական, ներհասարակական ճգնաժամի վերաբերյալ։